Миста Лайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Քաղաքացի է ցանկանում է կոչով դիմել հատկապես արցախցիներին։ Այո, ես դիմում եմ արցախցիներին, խնդրում եւ պահանջում եմ բոլորին, որպեսզի մի մարդու նման բոլորը մասնակցեն միասին շարժման այս միտինգներին։ Բոլորը պարտավոր են գալ եւ մասնակցել, որովհետեւ արցախցիներին Նիկոլ Տներից հանել գաղթական սարք է։ Բոլորը սպարտավոր ենք գալ ու Նիկոլին հեռացնել։ Այդ սատանայական ընտանիքը մեր ողջ ազգն է վերացնում։ Իսկ դուք հիմա դա չեք հասկանում ինչ է կատարվում։ Իսկ երբ հասկանաք, արդեն շատ ուշ կլինի։ Համեցեք, հանրահավաքին էիք մասնակցում։